ես։ Ողմիս Խաչեն գյուղը, իր հարուստ պատմական անցյալով, իր քաղաքական հերոսներով։ Այս գյուղում է գտնվում հայ մեծանուն գրող Մանկակիր Ղազարոս Աղայանի տուն-թանգարանը, որտեղ էլ պահպանվում են նրան պատկանող ամեն ինչը, թե նրա անձնական իրերը, թե նրա քաղաքական ստեղծագործությունները։ Ղազարոս Աղայանի տուն-թանգարանի տնօրեն Արթուր Պետրոսյանը նշեց, որ ամեն ինչ պահպանվում են խնամքով։ Իրենց հիմնական այցելուները գյուղի դպրոցի աշակերտներն են և բազմից են ունենում հյուրեր տարբեր վայրերից, ովքեր ցանկանում են ծանոթանալ Ղազարոս Աղայանի ստեղծագործությունների հետ։ Ես Արթուր Պետրոսյանը, Բոլնիս Խաչենի Ղազարոս Աղայանի տնօրենն եմ։ Բոլնիս Խաչենի թանգարանը պահպանվում է գյուղապետարանի կողմից, Բոլնիսի քաղաքապետարանի կողմից։ Մեր գյուղից աշակերտներն են մշտական այցելում, գալիս են հյուրեր Հայաստանից, Թիվլիսից, Մարնեւոլից, Բոլնիսից, այլ տեղերից, ամեն տեղից գալիս են, պահպանում ենք նորմալ գյուղացիներով, ինչքան կարենում ենք մեր ուժերով։ Ամեն ինչը տեղը տեղին անում ենք։ Մեր գյուղում կա Ղազարոս Աղայանի տուն-թանգարանը, և մենք շատ ուրախ ենք, որ մեր գյուղում գոյություն ունի մի գործիչ, քաղաքական գործիչ։ Մենք հաճախ ենք հաճախում այս իր տուն-թանգարանը, ծանոթանում ենք նրա քաղաքական գործած բանաստեղծությունների և նաև հեքիաթների հետ, հաճախ ենք հաճախում, շատ հաճելի է։ Այս Ղազարոս Աղայանի իր հայրենական տունն է, որը հիմա թանգարանը և կուարկ է իր հերնավ Աղայանի։ Աղայանի մեր աղջիկ լույսի գնա, ես իր գերբաստանը, հոմիկներ, աղջիկները, իր կելնա։ Իր ծնդավ էր, իր տունտեղն էր, իր ոնց որ կարենք ստեղ ծնվել մեծացել։ Իր պեջքը, վարելիքը, որ վարել են, առաջ գաշ չի եղել, ոչ իմար այդ պեջքով էր ակացրել տունը։ Աշակերտները, ովքեր գալիս են թանգարան, դեղում ծանոթանում են նրա ստեղծագործությունների հետ։ Հյուրեր են գալիս տարբեր վայրերից, թանգարանում այցելում են Վրաստանում հայ գրողների միության անդամները։ Թանգարանի նկատմամբ ցուցաբերվում է մեծ հոգադարություն, սակայն կա նաև վերանորոգման խնդիր։ Ամեն անգամ այցելելով Ղազարոս Աղայանի տուն-թանգարան, մենք ամենից շատ ուսումնասիրում ենք նրա պատգամը։ Նա ունեցել է խոր հավատ ու հարգանք դեպի իր գրիչը, գրելը համարել է մի սրբազան արարողություն։ Գրիչ առնելիս կարողացել է վերանալ և նրա բանաստեղծական աշխատանքն է եղել է միշտ վե, իդեալական, մաքուր, մանկական։ Տուն թանգարանի նկատմամբ շատ մեծ հոգածարություն է ցուցաբերում տնօրինությունը, բայց գումարներ չունեն, որ վերանորոգեն։ Հենց հիմա վերանորոգման կարիք կա, տանիկը, որ ջրերը վնաս են տալիս առաստաղին, իրենք ասեցին, որ արդեն հարցը բարձրացրել են, հնարավոր է լուծում ստանան։ Եվ այսօր էլ ուրեմն Հայաստանի դեսպանը Թբիլիսիում եղավ, տեսավ, նա էլ երևի նկատիք ունենա այս կոժանդակին, որպեսի ավելի լավ վիճակի բերվի։ Մաքուր է, ակուրատնի է, ամեն ինչ տեղը տեղին, սպասարկումը շատ լավ է, այցելուները շատ են։ Ղազարոս Աղայանի տուն-թանգարան էր այցելել Վրաստանում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Ռուբեն Սատոյանը։ Նա խոսեց թանգարանի տնօրենի հետ, ծանոթացավ թանգարանի խնդիրների հետ և վերջում իր ստորագրությունը թողեց թանգարան այցելող պատվավոր հյուրերի ցուցակում։ Այժմ մենք գտնվում ենք Ղազարոս Աղայանի տուն-թանգարանում, որտեղ գալիս են հազարավոր մարդիկ և տեսնելու նրա ստեղծագործությունները, նրանց ընտանեկան լուսանկարները և ինչով է նա առաջին անգամ գրիչը բռնել և գրել։ Բոլորը շատ հետաքրքրում է ժողովրդին և մենք կարող ենք այստեղ տեսնել նույնիսկ նրա ստեղծագործությունների, որը պատկերավոր կերպով տրված է և փակցված է պատին, այստեղ տրված է Անայի հեքիաթը և նրա ընտանեկան լուսանկարները, և հիմնականում արտացոլում է ամբողջը նրա կյանքի մասին։ Ամեն սենյակը մտնելով հիշեցնում է նրա կատարած ամեն մի աշխատանքը և գործողությունը, ինչ որ նա արել է իր ընտանիքում, իր տանը, իր ընտանիքի հետ։ Ինչպես ամեն տարի ևս այցելեցինք թանգարան, ամեն ինչ այնքան դասական, այնքան աղայանյան է, Ղազարոսի գործերը, ամեն ինչ պահված է և լավ խնամված է։ Եվ մենք մեր ջավախից գալով մեր դերն ենք կատարում, թե փոքր, թե շատ, մեր
բացն ենք լրացնում նրան թանգարան այցելելիս։ Եվ միշտ հիշում, մեծարում ենք նրանց և ոչ միայն նրան։ Պետք է մեծ ուշադրություն ցուցաբերել Աղայանի գրական ստեղծագործություններին, չէ՞ որ մեր ազգի մեծերից է։ Պետք է խնամքով պահպանվել և հաջորդերուններին փոխանցել նրա թողած գրական մեծ ժառանգությունը։ Նրա հեքիաթները և մանկական ստեղծագործությունները հիմա էլ պահպանվում են թանգարանում։ Անահիտ հեքիաթը, որին գրեթե ծանոթ են ողջ երեխաները։ Այսպիսին էր Ղազարոս Աղայանի տուն-թանգարանը, որը գտնվում էր Բոլնիս Խաչենգյուղում։